Բարև ձեզ, Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմեդյան Հայաստանի գարինի մեջ 160 միլիոն դարվա հնության հայտնակորձություն։ Շուշիի շրջանի եղծահող գյուղի սահմաններեն պաշտպանության բանակի զինծառայողները դուրս եկած են։ Գյուղը անպաշտպան մնացել է։ Բաքուին սկսած, ներկայիս Ադրբեջանի բոլոր տարածքների եղած են հայանուն, հայաբնակ ու հայկական ակադեմիկոսը Ալիևին։ Իրանը կշարունակե ուրանի մետաղ արտադրել։ Ավարտեցին Քալթեբիդուն 2021 ծրագիրը։ Արևմտյան Հայաստանի բացմանի առողջարար հանքային ջուրի աղբյուրը հեղեղված է այցելուներով։ Աֆղանիստանի մեջ կատարված է վտանգավոր է Հայաստանի համար Դիրան Լեկմագոզյան։ Արևմտյան Հայաստանի գարինի մեջ հայտնաբերված է 160 միլիոն դարվա վաղեմության փրածո ձարերու մնացորդներ։ Ձարերու փրածոները, որոնք գոյատևած են մինչև օրս, կբահբանեն իրենց նախնական տեսքը։ Դարածքեն վերցված նմուշներու տարիքը վերջնականապես կորոշվի Կոստանդնուպոլիսի ջերահ բաշահամասարանի լաբորատոր հետազոտութենեն ետք։ Փորձաքննություններեն ետք փրածոները կհանեն ցուցադրության։ Ձարի փրածոները ամենտեղ չեն հանդիպիր, անոնք շատ յուրահատուկ կազմավորումներ են և չեն կարող ամենտեղ գտնվել։ Անոնք հանդիպին դակ ջրային աղբյուրներու վայրերուն մեջ կամ հրափուխային տարածքներուն, որպեսի դեղի ունենա քարացման գործողությունը, պետք է դեղի ունենան անհրաժեշտ բնական գործընթացներ։ Այն տարածքը, որտեղ գտնվի Արևմտյան Հայաստանը, մոտավոր հաշվարկներով 160 միլիոն տարի առաջ ամբողջությամբ ծածկված եղած է ձովով, այն ժամանակ ցամաք չէ եղած, սակայն այս ձարերու առկայությունը ցույց կտա, որ այստեղ որոշ տեղեր ցամաք եղած է կամ պարզապես գարինը ձովափնյա վայր եղած է։ Արցախի Հանրապետության Շուշիի շրջանի եղծահող գյուղի սահմաններեն մի քանի օր առաջ պաշտպանության բանակի զինծառայողներուն հերացուցած են։ Այս տեղեկությունը հաստատեց եղծահողի գյուղապետ Արդակ Հակոբյանը։ Գյուղը անպաշտպան մնացած է։ Խոսակցություններ կան, թե մեր զինվորները թիրքեր են հանած են, որ ադրբեջանցիները 3 կիլոմետր ետ քաշվին։ Այս պահին, սակայն, ոչինչ չի կատարվի, բացի այն, որ մեր տղաները դուրս եկած են սահմաններեն, անոնք թե իրենց տեղն են նսավ ան։ Արդակ Հակոբյանը պատմեց, որ ռուս խաղաղապահները եկած են որոշ ժամանակով գյուղի սահմանները պահելու, սակայն քացած ու չեն վերադարձած։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հայտարարությունները Հայաստանի տարածքներով վերաբերյալ բացահայտ կեղծիքեն և մանիպուլացիա, տարածաշրջանը թուրքական ադրբեջանական ներկայացնելու նպատակով։ Արմեն Պրեսի հետ զրույցի ժամանակ այս մասին ասավ Հայաստանի Հանրապետության ԳԱԱ Պատմության ինստիտուտի տնօրեն, պատմական գիտություններու դոկտոր ակադեմիկոս Աշոտ Մելքոնյանը, մեկնաբանելով կարվաճարի մեջ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի կատարած հայտարարությունները Հայաստանի սուվերեն տարածքներու Սյունիքի, Սևանի և Վարդենիսի մասին. Պատմապանի խոսքով Ալիևը գսեց, թե իբր Սյունիքը, Սևանը, Վարդենիսը, Երևանը պատմական ադրբեջանական հողեր են, մինչդեռ նախ ներկայիս Ադրբեջան կոչվող հանրապետության տարածքը ոչ մեկ կապ չունի պատմական, ադրբադագանի Իրանի հյուսիսային շրջաններու հետ, որ մեր թուրքերը պարզապես կողցած են անվանումը 1918 թվականին այդ արհեստածին պետությունը ստեղծելու ժամանակ, նույն ամբողջությամբ հասանելի է հետևյալ հղումով։ Ատոմային էներգիայի միջազգային գործակալության տվյալներով Իրանը մինչ այժմ արտադրած է 20% հարստացված 200 գրամ ուրանի մետաղ, որը կօգտագործվի նաև միջուկային զենքի արտադրության մեջ։ 2015 թվականին Իրանի և Մագյան վտանգության խորհրդի մշտական անդամներու, Ամերիկա Միացյալ Նահանգներու, Ռուսաստանի, Չինաստանի, Մեծ Բրիտանիայի և Ֆրանսիայի և Գերմանիայի միջև համաձայնագիրը ստորագրվեցավ, որը կգարգավորե ու կվերահսկե Թեհրանի միջուկային գործունեությունը։ Տեհրան 2020 թվականի հունվարի 5-ին դադարեցուց համաձայնագիրով ստանցնած զբարտավորությունները, ի պատասխան բաժամիջոցներու և շարքմքայլեր ձեռնարկեց ներառյալ ուրանի բարձր մագարտակի հարստացումը։ Իրանը կպաշտպանի այն բնդումը, ըստ որու իր միջուկային ծրագիրը խաղաղ բնույթ ունի և ուրանի մետաղը կմշակվի քաղաքացիական միջուկային ծրագիրին համապատասխան։ Հունիսի 21-ին օգոստոսի 13-ը Հայաստանի Հանրապետության Սպիրկի գործերու գլխավոր հանձնակատարի Գրասենյակը հյուրընկալա ձեր 25 երկիրներեն ժամանած 13-18 տարեկան 360 դարակիր հայ բադանիներու, նպատակ ունենալով բաբանել և զարգացնել անոնց ազգային ինքնությունը։ Ինչպես Արմեն Պրեսին տեղեկացուցած են հանձնակատարի Գրասենյակեն, «Թասավանդիր Հայաստան» հիմնադրամի հետ համակորձակցությամբ դարակիր հայ երիտասարդները 14 օր շարունակ եղան հայրենիքի մեջ, սովորելով մայրենին, պատմությունը, հայկական երկնու բարը, շրջելով և բացահայտելով ողջ Հայաստանը։ Ձրագիրի փակմանը մասնակցած են շարք մը պաշտոնյաներ, ինչպես նաև գործընկեր, գարույցներ և ներկայացուցիչներ։
Կայլ Թեբիդուն 2022-ի հայտ թիմումները կընդունվին արդեն 2022 թվականի առաջին երամսյակին։ Հիմնվելով 2019 թվականին Հայաստանի Հանրապետության Սփյուռքի գործերու գլխավոր հանձնակատարի գրասենյակը պատասխանատու է Հայաստանի Սփյուռք հարաբերությունների զարգացման և իրականացման ռազմավարություններու և քաղաքականության մշակման համար։ Այն կներառե հայրենաթարցության գործընթացի աջակցությունն ու խրախուսումը, հայրենաթարցներու ինտեգրման գործընթացի հեշտացումը և այլն։ Արևմտյան Հայաստանի պատմական նահանգի Սասուն Քավարի Յուլուստու գյուղի բնական հանքային աղբյուրը շրջապատված է այն քաղաքացիներով, ովքեր գահավադան, որ ջուրը բուժի չէ բազմաթիվ հիվանդություններու, հատկապես երիկամներու քարերու համար։ Գյուղացիները կբնդեն, որ աղբյուրներեն հոսող ջուրը կբուժի բազմաթիվ հիվանդություններ, ինչպիսին են թարախային փորփոքումը, արթրիդը և երիկամներու քարերը։ Բազմաթիվ հիվանդներ գայցել են գյուղ և օրերով կմնան այնտեղ, փորձելով հանքային խմելու ջուրով բուժում գտնել։ Սիրելի հայրենակիցներ, ամեն անգամ նման լուր հայտնած ժամանակ մեկ անգամ ևս կհամոզվինք, որ բացի հարուստ մշակույթ ունենալ է, որքան հարուստ է նաև մեր անձայրաձիր հայրենիքի, Արևմտյան Հայաստանի ընդերքը, իսկապես պետք է պայքարիլ մեր գործընթացը յետբերելու ազնիվ գործի համար։ Western Armenia TV-ի եթերով թուրքակետ Դիլան Լոկմագոզյանը վերլուծեց այսօրերուն Աֆղանիստանի մեջ տեղի ունեցող դեպքերը, խոսեցավ անոնցը սկսելու հնարավոր պատճառներու և հավանական հետևանքներու մասին։ Անդրադարձավ Ամերիկա Միացյալ Նահանգներու և Թուրքիայի վարած քաղաքականությունը Աֆղանիստանի վերաբերյալ, խոսեցավ միգրանտներու մասին և անոնց Հայաստանի մեջ վերապրագեցնելու Հայաստանի իշխանության ապակա ծրագիրներեն։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք ագունք անսամբլ «Դանմն այ» ստեղծագործությունը։ Դեսալովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական Գայք Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։